Նախնական վարկածը իհարկե բերում է նրան, որ վերջին ձերբակալված ձվերսոր խմբի անդամն է դա իրականացրել, բայց Լեռնային Ղարաբաղ Հանրապետության իրապահ մարմինները այսօր իրենց վարույթում ունեն քրեական գործ և այն իրականացնում են։ Քրեական գործի ընթացքում կպարզվի վերջնականապես ով է իրականացրել։ Իսկ ճիշտ է, որ առանձնակի դաժանությամբ են սպանել և դա իր պատճառը, որ նրան փակ դակաղով են երեք ուղարկավորել։ Այդ մասին պետք է հարցնել իրավապահ մարմինին։ Իսկ ճիշտ է, որ հենց ադրբեջանցին է ցույց տվել դիակի տեղը։ Ես դրա մասին տեղեր չեմ։ Կարծում եմ, որ փնտրու որոնումների ընթացքում է հայտնաբերվել։